Վանաձորում շարունակվում են ծառերի ետման աշխատանքները, Վարդանանց, Բաղրամյան, Լուսավորիչ, Բաթումի փողոցներում արդեն ավարտվել են։ Աշնանային ետման աշխատանքներից այս տարի գոյացվել է ավելի քան 100 քառակուսի մետր վառելապայտ, որը հատկացվել է քաղաքացիներին, ովքեր մինչ այդ դիմում են ներկայացրել քաղաքապետարան։ Համեմատած 2016 թվականի հետ այս տարի դիմումների քանակը ավելի շատ է։ Քաղաքապետարան դիմում են տարբեր և հանրակացարանների բնակիչներ և տնակային ավանի բնակիչներ և անհատ մարդիկ։ Մենք ունենք հանձնաժողով, որի միջոցով որոշում ենք թականությունը։ Վանաձորի Նարեկացի փողոցում աշխատանքները դեռ շարունակվում են, ստացված փայտը տրամադրվել է 4 նախադեպրոցական ուսումնական հաստատության։ Ռաչիկայում, եթե եղանակային պայմանները թույլ տան, դա կշարունակվի և ես կտրամադրենք այն մանկապարտեզներին, որոնք չենք տվել։ Վանաձորի քաղաքապետարանից վստահեցնում են, որ ծառերի հետման աշխատանքներն իրականացվում են չափորոշիչներին համապատասխան, հետվում են այն ծառերը, որոնք չեն հասցրել ետել գարնանը կամ հետվել են շուրջ 5 տարի առաջ։ Այս ընթացքում հատվել են վտանգ ներկայացնող մի քանի ծառ, քաղաքապետարանը բժշկարների հետ նախատեսում է ետել և հատել վտանգավոր ևս 20 ծառ։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։